Դրամաշնորհային ծրագրի մասին այժմ։ Այսօրվանից սկսվում է միկրո և փոքր ձեռներեցության դրամաշնորհային ծրագրի բիզնես գաղափարների ընդունումը։ Դրամաշնորհային ծրագրին կարող են մասնակցել Վրաստանի ցանկացած չափահաս քաղաքացի, ով ցանկանում է իր բիզնես գաղափարը վերածել գործունեության կամ ընդլայնել իր գործող բիզնեսը։ Ծրագրի շրջանակներում հնարավոր է սկսել և ընդլայնել մինչև 300 բիզնես գործունեություն։ Դրամաշնորհի առավելագույն ծավալը 30,000 լարին է։